Շնորհակալություն, իրոք դաշտում բազմաթիվ մտահոգություններ կան, պարոն Խաչատրյան, իրոք տեսնում ենք, թե նախարարի կողմից կամ ձեր կողմից, ինչպես որ մեկնաբանում եք, ջանքեր եք գործադրում համապատասխան նախաձեռնությամբ եք հանդես գալիս, որպեսզի դաշտում այն բացերը ինչի մասին, թե Տիկին Զորաբյանը, թե գործընկերները խոսեցին, կան մեր իրականության մեջ, այդ խնդիրները առկա են և այս խնդիրներով մենք իրոք որ մտահոգ ենք։ Փաստաթղթի հետ կապված մի քանի դիտարկումներ կան, որոնց ես ակնկալում եմ ձեր կողմից պատասխանը և մանրամասնություններ։ Մասնավորապես օրենքի առկայությունը նման ձևակերպումներով տեղին կլներ երևի թե ավելի շուտ նաև նախաձեռնությամբ հանդես գալու, բայց սրանից իրոք որ մտահոգություններ կա, որ օրենքը ընդունելուց հետո նաև մի շարք գործունեություն այս դաշտում ծավալող թե ընկերությունների, թե անհատների կողմից ևս անբարեխիղճ վերաբերմունք է լինելու, իսկ այս անբարեխիղճ վերաբերմունքը առաջի հերթին միտվածալնելու հայ մարդուն, այն մարդուն, ով որ առողջական խնդիրներ ունի և առհասարակ որպես այդպեսին մեծ կարիք ունի հենց իրոք այնտեղի, որը որ պետք է իր նպատակին ծառայի։ Մասնավորապես հիմա մի քանի հոդվածներ իր կետերով ձեզ ներկայացնեմ։ Հոդված 25 կետ առաջին, դեղերի մանրածախ իրացումը կատարվում է միայն դեղատներից։ Ես կարծում եմ, որ պետք է ժամանակակից աշխարհին համահունչ քայլել, ինֆորմացիան կարծում եմ որոշակի առումով ձեր մոտ թերի է եղել, որովհետև այսօր համացանցային նաև դեղատներ գոյություն ունեն, չգիտեմ ինչքանով եք տեղեկացված, և կուզենայի այս ինտերնետ դեղատների դաշտում հասկանալ, ինչպես է կանոնակարգվելու, լիցենզավորվելու կամ վերահսկվելու այս դաշտը, որը որ ևս շատ կարևոր է, որովհետև այս դաշտում հենց մեծ ռիսկեր կան, որ կհայտնվեն այն դեղամիջոցները, այն գումարներով, որի մասին քիչ առաջ ևս բարձրաձայնեցինք։ Եվ հոդված 20-րդ կետում իրացվող դեղերը պետք է ապահովեն հայերեն ներդիր թերթիկով և լիազոր մարմնի սամաված կարգով։ Ես գտնում, որ սա շատ կարևոր և լավ նախաձեռնություն է, և այս հոդվածի մասով խնդրում եմ մի փոքր մանրամասնեք այնուամենայնիվ, քանի որ առողջապահության նախարարությունը, ինչպես որ դուք մատնանշեցիք, այդ ծախսերը վերցնելու է իր վրա, ի՞նչ ծախսերի մասին է խոսքը գնում, որ տպարանն է իրականացնելու այս գործընթացը։ Ժամանակը քանի որ չիներում, նաև ես իմ ելույթում ավելի մանրակրկիտ էլի հարցեր կան այս խնդիրների հետ կապված, որոնց ավելի մանրակրկիտ կներկայանամ։ Եվ մի փոքր հարցեր, քանի որ օրեր առաջ նաև մատնանշվեցին, որ Հայաստանում համաճարակային նաև վտանգներից ելնելով, հաշվի առնելով ինչ զարգացումներ հատկապես եղանակային այս պայմաններում կարող են տեղի ունենալ, 3 խոզի գրիպի դեպք է արձանագրվել, իրոք արդեն կանխվել է։ Ներողություն, 5 վայրկյան ունեք, խնդրում եմ, կարող եք շարունակել։ Շնորհակալություն, Տիկին Նարդալյան, ես ուզում եմ հասկանամ, ինչ միջոցառումներ եք նախատեսել, կանխվել է իրոք այս… Շնորհակալություն։ Դա շնորհակալություն։ Ուրեմն, մանրածախ իրացումը ինտերնետ կամ ինտերնետային կայքերից։ Մենք օրենքի մեջ նախատեսել ենք առաքումը, սա նշանակ, բայց այդ առաքումը իրականացնելու համար մանրածախ իրացման լիցենզիայի ներդրի մեջ պիտի անպայման նշված լինի այդ առաքման թույլտվության մասին, ընդ որում առաքման թույլտվության համար պիտի ձևավորվեն այն պարտադիր պահանջները, դրանք հատուկ մեքենաներ, հատուկ սարքավորներ և պարագաներ, որի մեջ անվտանգ է դեղը տեղափոխել դեղատներից մինչև մարդու բնակարան օրինակի համար, այսինքն այս բոլորը պիտի կանոնակարգվի, հետո օրենքից հետո կառավարության որոշումներով սահմանելով անհրաժեշտ պայմանները։ Ինտերնետ արտասահմանյան կայք էջերից ներմուծող դեղերի հետ կապված Եվրոպայի միությունը նաև ունի շատ հստակ վերաբերմունք սրան, դու կարծում նաև ասացիք, որ սա նաև կարող է աղբյուր լինել կեղծ դեղերի, մեծ թվով կեղծ դեղերի, ուստի մենք նորից կանոնակարգման խնդիրներ ունենք այստեղ և միանալով նաև Մեդիկրայմի կոնվենցիան, որը տեղի ունեցավ նախորդ շաբաթ, մեզ թույլ է տալիս լրջագույն տեղեկատվություն ունենալ այն կազմակերպությունների, այն ինտերնետային կայքերի, որտեղից առավել շատ կեղծ դեղերի առաքումներ են տեղ ունենում և արձագանքել այդ ուրեմն սայթերից ստացված դեղերի ընդհանրապես։ Ընդհանրապես ստացող յուրաքանչյուր դեղ շատ խիստ պրիզմայի մեջով է անցնում և նոր միայն թույլտվում դրա ուրեմն ներմուծումը։ Ինտերնետային կայքով ստացող
postov stasov degeri vra meng veraskogutyun tsavuk srti arajum chunenk etegh postum piti da haytnabervi tegekatsvi nakharutyan yev etegh irakanatsvi portsakrnutyun yete dra arajutyun ka երկրորդ երբոր դուք ասում եք իրացող հայերեն թերթիկի մասին ուրեմն մենք նախատեսում ենք մեկ կամ երկու հոգի աշխատակից նոր աշխատակից մասնագետներ որոնք կարողանան մասնագիտական թարգմանություն իրականացնել տարբեր լեզուներից հայերենի այսինքն մեր աշխատանքի աշխատավարձի փոխ աշխատատեղ դիստերցվի իսկ տպարանի առումով կարծեմ որ տպարանում սրանք տպագրելու ոչ մի կարիք չկա որովհետև դրանք որպես կանոն ինքը ներդրի թերթիկը ամբողջ դեղի բնութագրի ընդհանրը մի մասն է այսինքն մեր ներդրի թերթիկը որի մեջ պարունակում է բուժական ծուցումները հակածուցումները կողմնակի ազդեցությունները սրա մասին է խոսքը ահա այս թերթիկները կարող են հասանել լինել ինտերնետ կայքերով այսինքն դրա տպագրելու ընդհանրապես կարիք կարող է չնի բայց նաև կարող է դեղատներում բաստողման ժամանակ պահանջի դեպքում իրեն տպագրված մեկ էջի վրա դա հանձնվի այսինքն այդ պատճառով մենք մանրամասն հաշվարկներ չենք իրականացրել եւ վստահ ենք որ սա դեղի գնի վրա ազդեցություն չի ունենալու համաճարակային վտանգների հետ կապված ես ուզում եմ ասեմ որ մենք ունենք հստակ վերահսկողական համակարգ հանրապետությունում որը ամենօրյա դիտարկումներ եւ մշտադիտարկումներ է իրականացնում համաճարակային ուզում ձեզ ասել որ բոլոր միջոցառումները իրականացվում են եւ մենք արտարոց համաճարակային իրավիճակ այսօր չունենք արձագանքի համար Վահե Ֆիաջան համաձայն Պարոն Խաչատրյան, ընդհանուր առմամբ մեծ հաշվով դուք այն մտահոգությունները, որ կա եւ որ նման կարևոր օրենքում ամրագրված հենց կետ կա, բայց փաստատի համացանցի հետ կապված խնդիրները այնուամենայնիվ պետք է փաստել եւ բարձրաձայնել, որ բաց են մնում եւ կարծում եմ սրա հետ կապված կարելի է տեղեկատվական նաեւ մի շարք միջոցառումներ իրականացնել, որ նախարարության հսկողությունից եւ վերահսկողությունից դուրս է դաշտ է գտնվում եւ որպեսի մեր քաղաքացիները կարողանան իրազեկված լինել եւ չփորձեն ձեռք բերել նմանատիպ դեղատներից միգուցե նաեւ շուկայական գներից կարող է ավելի էժան գնով լինի այդ դեղատներից գնումը եւ գրավիչ լինել առաջի հայացքից բայց իրականում շատ ավելի բարդ եւ հետեւանքներ ունենալ պատճառ հետեւանքներ ունենալ Իսկ թարգմանությունների հետ կապված փաստացի որոշված է որ թարգմանիչներ պետք է աշխատեն մասնագետներ որոնք նաև ունեն լեզվական կարողությունը դրանք թարգմանը որտեղ դուք հումանային հաշվարկով ասացի որ դա շատ հստակ նախարարության վրա է ծախսերը վերցված իսկ հիմա այսինքն բոլոր ծախսերը պիտի վերցվի եւ տարեկան բյուջեների մեջ հաստատվի այսինքն դրանք աշխատակիցների կողմից արարվող ծախսեր են լինելու աշխատանք, որը որ ֆինանսավորի բյուջեի կողմից։ Իսկ էլեկտրոնային ճանապարհով կամ ինտերնետ կայքերով դեղերի առաքման կամ ստացման վերաբերյալ ես մտահոգություն ունենք, այո, եւ ընդունել եմ, մենք կարող ենք, եթե առաջ ընթերցումով ընդունվեց օրենքը, միջև երկրորդ ընթերցումը կա ժամանակում պատրաստ ենք ձեր հետ քննարկելու հարցը եւ լուծում տալու։ Հարցի համար Հեղինե Բիշարյան, համաձայն Տիկին Բիշարյան։